Գիշերը մերոնք ադրբեջանական էլիտար յաշմայի ջոկատի լեշերն են փռել, կրկին դրանց դիակները տանող չկա։ Ադրբեջանական էլիտար ռազմական ստորաբաժանման յաշմայի զինվորների դիակները դեռ 2016 թվականի ապրիլից մնացել են հողերի տակ, ու ոչ մեկը դրանց լեշերը չտարավ միշտ դիրքային հատվածներից։ Ապրիլյան պատերազմի ժամանակ մեր ժանկետային զինծառայողները յաշմայի հատուկ նշանակության զորքերի հետ հավասարը հավասարին մարտ էին մղել, մեծ մասին սատկացրել էին մարտի դաշտում։ Այս մասին Facebook-յան ներեջում գրել է Աշոտ Ասադրյանը։ Յաշմայի վիճակը ինքնակարգված էր, որ հետագայում սկսեցին նոր զինվորներ ընդունել, պատրաստել, աճեցնել։ Փաստորեն 4 տարի տևած ուսումնական ծրագիրը արդյունք չտվեց։ Սադիկովը կրկին չկարողացավ իր բաղձալի էլիտար ստորաբաժանումը ստեղծի, քանի որ արդեն այսօր նույն այդ յաշմայի ահաբեկիչների իրականացրած դիվերսիան կանխվել է։ Լեշերի մարմինները կրկին մնացել են մարտի դաշտում, կրկին դրանց դիակները տանող չկա, կրկին մարտական առաջադրանքը չկատարվեց։ Աշոտ Ասադրյան։ Խոնարհվում է մեր բոլոր զինվորների առաջ, ովքեր այսօր ամուր կանգնած են Տավուշի հողի վրա։ Նիկոլ Փաշինյան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի էջում գրառում է արել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մայոր Գարուշ Համբարձումյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կապիտան Սոս Էլբակյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կրտսեր սերժանտ Սմբատ Գաբրիելյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կրտսեր սերժանտ Գրիշա Մաթևոսյան։ Խոնարհվում եմ ձեր առաջ, ձեր ընտանիքների առաջ, խոնարհվում եմ մեր բոլոր նահատակների եւ նրանց ընտանիքների առաջ, խոնարհվում եմ մեր բոլոր զինվորների առաջ, ովքեր այսօր ամուր կանգնած են Տավուշի հողի վրա եւ կերտեցին մեր այսօրվա հպարտությունը։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե հայոց բանակը, եւ կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Նիկոլ Փաշինյան։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանելյանն իր Facebook-յան էջում գրել է. Թեբա Նիկոլը Ղարաբաղը ծախել է, հողերը վերադարձնելու է ու փախնելու է Կանադա։ Նմանատիպ բայղոշ կանխատեսումներ անողների մուրազները փորները մնաց։ Եվ դա շարունակաբար կրկնում էին Սերժի վկանները, փորձելով արդարացնել դեղնավուն թումբանով Բադեն-Բադենի լողավազաններից ու Մոնտե-Կարլոյի կազինոների ռուլետկաներից չկտրվող Կորեայում ցողունային բջիջների եւ երիտասարդացման թերապիայի, ինչպես նաեւ մարմնի հարթեցման, մերսման եւ քաշի կարգավորման ենթարկվող Սերժին։ Հետգրություն. Ընդամենը տեղերի եւ դերերի մեջ շփոթմունք էր։ Զինվորի սնունդը լափած, հանդերձանքի փողերը մեջ-մեջ արած, նորագույն զենքերի փոխարեն 80-ական զենքերով բանակ պահող եւ ժողովրդի կողմից չընտրված Գերագույն գլխավոր հրամանատարն ու նրա տասովչիկները այսօր արդեն վերջնականապես հայտնվեցին ճգնաժամային կլիմաքսի մեջ։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո արված հայտարարությունները Սերժի Գորշնայցյան ու ստեղծագործական մտքի գլուխգործոցներն էին։ Դրանք էլ ավելի խորացրին անվստահությունը չընդրված Գերագույնի նկատմամբ։ Հետգրություն. Իսկ այսօր մենք ոչ միայն չկորցրեցինք 800 հեկտար անպետք հող, ինչպես կասեր Սերժը, այլևս չկտրվեց ոչ մի զինվորի գլուխ ու ականջ։ Դե անխոցելի համարվող 30 միլիոն դոլարանոց իսրայելական անօթաչու թրչող սարքն էլ ոչնչացվեց Միշիկ Սոչինսկու կողմից մետաղական ճարթոն համարվող զինաթային հրթիռային համակարգի կողմից։ Հիմա արդեն բոլորին պարզ է, թե ով էր տարածք վաճառողն ու առավել ևս գնորդը։ Հետևաբար յուրաքանչյուրիդ մտքի թրիչն ու ոսկեղենիկ բարակույտերի ռետորաբանությունը ոչինչ չարժե, երբ հիշում ենք, թե ինչից և ումից ենք ազատագրվել։ Պարզվում է, անամոթությունը չափման ոչ մի միավոր չունի, երբ խոսքը վերաբերվում է հայրենիքի պաշտպանության անվտակ մեծ դժողքի ուղեգիր պարգևողներին, և եթե չլիներ արցախյան ազատամարտը, նրանցից յուրաքանչյուրն այսօր քրքրված սվիտերով և կալոշներով պետք է հացի փող վաստակելու օրվա խնդիր լուծեր, և ոչ թե մի ողջ ժողովրդի կյանքի հաշվին ինքն իրեն հրճակել հերոս և գերագույն։ Արմեն Դանելյան։ Ես հարվածը կհասցնեի Նախիջևանի ուղությամբ, որովհետև մեր ռազմական պոտենցիալը դա թույլ է տալիս, Արման Նավասարդյան։
Այն ինչ կատարվում է Տավուշում մեծ գործողությունների մի փոքրիկ մասն է ուղակի։ Եթե այս խնդիրը չկարողանանք լուծել մեր օգտին, չի բացառվում, որ այն ավելի խորանա, կարծում է Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանը։ Այս հարցակումը նա համարում է ոչ այնքան Ադրբեջանի, որքան Թուրքիայի որդեգրած քաղաքականության դրսևորում։ Թուրքիան պատերազմ է հայտարարել ամբողջ քաղաքակրթությանը, և այս գործողությունները կարծում եմ պետք է դիտարկել հենց այդ համատեքստում։ Կարծես Արցախը մնում է Արցախ, հիրախավորում են Հայաստանը։ Այս խառը քաոսային իրավիճակում փորձում են լուծել հայերի հարցը։ Հայաստանի ուղղությամբ ռազմական գործողություններ սկսել է միջոցը հասկանալու, ինչպիսին է հավասարակշռությունը Մարտի դաշտում և միջազգային դիվանագիտության ասպարեզում։ Այս պարագայում դիվանագիտությունը մղվում է երկրորդական պլան, երբ գնդացիրն է գործում, դիվանագիտությունը լռում է, ցավոք սրտի։ Սա իհարկե չի նշանակում, որ մենք դիվանագիտական դաշտում պետք է չգործենք։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը շատ առաջ կգնա, այս պահին նա մինուսով է աշխատում, ասաց Նավասարդյանը։ Զարգացումները ցույց են տալիս, որ մեր զինված ուժերը պաշտպանողական գործելավոճից անցում են կատարել հարձակողականի, կոտրելով մինչ այս ձևավորված կարծիքը։ Դեսպանի համոզմամբ կարող ենք նույնիսկ ունենալ շահեկան դիրքեր, հնարավորինս քիչ արյունով։ Չգիտեմ ինչ ուղով գործընթացը կընթանա, բայց պիտի պատրաստ լինենք խնդիրը լուծել մեր օգտին։ Այնպիսի իրավիճակ է, որ մի քանի սերունդների ընթացքում հնարավոր չի լինի հաշտություն գտնել երկու պետությունների միջև։ Արման Նավասարդյանը ընդգծում է, Ադրբեջանում հիմա սուր պայքար է Ալիև, Մայմեդարով, Փաշայև կլանների միջև։ Այնտեղ գնում է ներքաղաքական կռիվ, սակայն շարժիչ ուժը մնում է Թուրքիան։ Նրանք փորձում են վերացնել Հայաստանը երկու թուրքական պետությունների միջև, փորձում են լուծել ազգային ուխտը։ Վառ օրինակը այն է, որ Նախիջևանում հիմա նստած է թուրքական 5-րդ բանակը, ուտակվում է տեխնիկա, սկսվելու է կառուցվել գազատարն ու երկաթուղին։ Նախիջևանից սկիզբ է առնում այն ուղությունը, որով շարժվում է Թուրքիան։ Ըստ նրա, Թուրքիան անթակույց պաշտպանելով Ադրբեջանի դառնում է կոնֆլիկտի երրորդ կողմ։ Ըստ Նավասարդյանի, Թուրքիան անթակույց պաշտպանելով Ադրբեջանին դառնում է կոնֆլիկտի երրորդ կողմ։ Կարծում են, Թուրքիան փորձում է Ռուսաստանի ներքաշել այս խաղի մեջ, և պատահական չէ, որ Լավրովի հայտարարությունը նման էր նախազգուշացման, չխանգարել երկու կողմերին լուծելու իրենց խնդիրները, հանդես գալ բանասավորված։ Ի հակադրում Հայաստանը առ այսօր չի բարձրաձայնում երրորդ ուժի անհրաժեշտությունը, ի ցույց դնելով իր մարտունակությունը։ Հայաստանը այսօր իրավունք ունի հասցնելու կանխարգելի չարված, քանզի գլխին կախված է պատերազմի վտանգը։ Ես հարված կհասցնեի Նախիջևանի ուղղությամբ, որովհետև մեր ռազմական պոտենցիալը դա թույլ է տալիս և մտնում է միջազգային իրավունքի օրինակներում։ Արման Նավասարդյանի համար զարմանալի չէ հապկերի դիրքավորումը, դա այն կազմակերպությունը չէ, որի վրա կարելի է հույս դնել։ Հապկը կրկին ու կրկին անգամ ապացուցում է, որ չի պատրաստվում օգնել մեզ։ Այնտեղ հավաքված են ուժեր, որոնք մեղմասած մեզ բարեկամ չեն։ Այդ կազմակերպության շրջանակներում մենք ունենք միայն ռուսներին որպես դաշնակիցներ։ Ռուսաստանն էլ պահում է սահմանները, ոչ մեզ, այլ իր համար։ Ինչ վերաբերում է ԵԱԿ-ի Մինսկին խմբից Թուրքիայի վտարմանը, կարծում եմ նրան դուրս չեն հանի։ Ավելին, Թուրքիայի երազանքն է դառնալ համանախագահ երկիր։ Նրան կարող են նախատել, սակայն իր լեկտիությամբ Էրդողանը կարողացել է պինտեղ գրավել միջազգային թատերաբեմում։ Դեսպանի խոսքով կարևոր է ոչ միայն հույսը կապել զենքի հետ, աշխատել նաև դիվանագիտական ուղղությամբ։ Սխալ է չաշխատել դիվանագիտական մասով, ամեն դեպքում բանակցել անպայման պետք է։ Պետք է ապավինենք Սփյուռքի օգնությանը և այսօր հրաժարվենք ներքին երկպառակտությունից, դառնալով մեկ բռունցք։ Նյութի աղբյուր ամեկ պլյուս։ Ռուսաստանը հրաժարվում է հակահայկական պայմանագրից։ Հայաստանի հյուսիսարևելյան սահմանագոտու իրավիճակի ռազմաքաղաքական խորքը անշուշտ բավականին մեծ է։ Ինչի առաջին վկայություններից մեկն այն էր, որ իրավիճակի լարումից ժամեր անց, երբ հայտնի էր ադրբեջանական սադրանքին հայկական բանակի ուժգին պատասխանի մասին, դատապարտող հայտարարություն արեց Թուրքիան, մի բան, որ Անկարայի պարագայում թերևս աննախադեպ է։ Դա վկայում է, որ տեղի ունեցածը ևս աննախադեպ է թե բնույթով, թե խորքային մասշտաբով, ինչն էլ առաջացրել է Թուրքիայի արագ արձագանքը։ Ընդ որում, դա իր հերթին նշանակում է, որ Անկարան կատարվածի խորքում տեսնում էր նաև ռուսական հետաքրքրությունը և դատապարտող հայտարարությունը պարզապես Ռուսաստանի հետ քննարկման հայտ էր։ Առավել ևս, որ նույն օրը երեկոյան տեղի էր ունեցել Պուտին-Էրդողան հեռախոսազրույց, և Անկարան թերևս ակնկալում էր հարցը դարձնել դրա քննարկման առարկա։ Ժամեր անց Անկարայի հայտարարությանը հաջորդեց Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովի անունից տարածված հաղորդագրությունը Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ նրա հեռախոսազրույցներից հետո։
Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտնեց, որ Լավրովը կարևոր է համարել, որպեսզի Միսկի խմբի անդամ երկրները զուսպ լինեն և չանեն հայտարարություններ, որոնք ավելի կլարեն իրավիճակը։ Կասկածից վեր էր, որ դաղողված էր Թուրքիային, և Ռուսաստանը ակնարկում էր, որ հայ-ադրբեջանական սահմանագոտում տեղ ունեցածը Անկարայի դիրույթը չէ, և Մոսկվա մտադիր չէ Անկարայի հետ քննարկել տեղի ունեցողը։ Հատկանշական էր, որ Պուտին Էրդողան հեռախոսազրույցի մասին հաղորդագրության մեջ չկար խոսք, թե քննարկվել է նաև Կովկասում սրված իրավիճակը։ Մինչդեռ հաշվի առնելով իրավիճակն ու Թուրքիայի զուր արձագանքը, այն պետք է որ լիներ քննարկման ենթարկա։ Մոսկվան իհարկե մերժել է զգալով այդ հարցում իր առավելությունը, որը կամա թե ակամա ստեղծել է Հայաստանը պատժելով Ադրբեջանին։ Մոսկվան փորձել է օգտագործել Հայաստանի ընձեռած հնարավորությունը, առավել ևս թե Թուրքիայի, թե Ադրբեջանի հետ վերջին շրջանի ակնհայտ բարդ հարաբերության ֆոնին։ Միևնույն ժամանակ, արդյոք դրվակը զուտ մարտավարական է, թե գործնականում առաջին նշանային հանգամանքը, որ Մոսկվան պատրաստվում է հայտարարել 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի դարը փակելու մասին, որը լրանում է հաջորդ տարի։ Այդ պայմանագրերը, որոնք ընկնվել են հայկական կյանքերի ու տարածքների վրա, խորքային առումով ռուս-թուրքական հարաբերության սյունն են։ Դրանք ռուս-թուրքական համակեցության լուր առանցքն են։ Այդ համակեցությունը, սակայն, առանցքից շեղվել է հայերի արցախյան հաղթանակով, քանի որ խախտվել էր ռեգիոնի ռուս-թուրքական բաժանումը։ Հետխորհրդային գրեթե ամբողջ շրջանում Մոսկվան ու Անկարան փորձում էին վայրի վերումներով գնալ դեպի այդ առանցքի վերականգնում, ինչը սակայն ռազմավարական տապալման արժանացավ 2016-ի ապրիլյան քարորիայում հայկական բանակի ձեռքով, իսկ հետագայում արդեն դրան վերադառնալու հույսը մարեց մի կողմից Հայաստանում թավշյա հեղափոխության և դրա արդյունքում հայ-ռուսական հարաբերության առանցքի փոփոխության հայտով, ինքնիշխանություն ենթակայության փոխարեն, ինչպես նաև զուգահեռ ծավալված ու թափ հավաքած աշխարհակարգի փոփոխության։ ԱՄՆ-ի ու Չինաստանի դիմակայությունից ծնվող նոր երկբևեր աշխարհակարգը թելադրում էր իր տրամաբանությունը, ու երբ Պեկինը կորոնավիրուսի դեմ պայքարի Հայաստան ուղարկվող օգնության վրա գրում է Արարատի հայկական լինելու մասին, Մոսկվային չափազանց բարդ է լինելու հավատարմություն պահել Արարատը թուրքական հռչակած պայմանագրի տակ իր ստորագրությանը, հատկապես երբ Երևանում դեպի Արարատ բացվող ԱՄՆ-ի Արհելի դեսպանատանից քիչ հեռու կառուցվում է դեպի Արարատ բացվող Չինաստանի Արհելի դեսպանատունը։ Նյութի աղբյուր, Լրագիր ԵՄ։